Ես առաջարկեցի հաշվի առնելով այժմյան իշխանության վարկագիծը, երբ որ սահմանադրական դատարանի դատավորներին օրենքի մակարդակով կարգավորում է արկա որպես նախագիծ դրամական փոխհատուցման պարագայում լիազորությունների վաղաժամ դադարեցման հետ կապված, ուրեմն եկեք արձանագրենք, որ կամ այս պարագայում, կամ այն պարագայում, ինչ որ մի պարագայում դա ընդունելի է, այս դատավորի նկատմամբ ընդունելի չէ, դա խոսում է այն մասին, որ կոնկրետ քաղաքական նպատակներ են իրականացվում եւ համանդրական դատարանի դատավորների հետ կապված, եթե ընդունելի չի ստեղ, ապա ամեն գնով իշխանություն ուզում է, որպեսզի այս գործը վարի դատավոր Աննա Դանիբեկյանը։ Ինչ վստահություն ունեք, որ այդ նախագիծը օրենք է դառնալու, որ արդեն համարվում է այն օրինակ։ Ես վստահություն չունեի նաեւ, որ իմ առաջարկը եւս դատավոր Դանիբեկյանի կողմից կընդունվի։ Եթե պետության համար, պետական իշխանության համար նման տրամաբանությունը օրենքի նախագիծ է, այսինքն պետական ամբողջ կառույց օրենքի նախագիծ է մշակել ֆինանսական փոխհատուցման պարագայում դադարեցնել որպես դատավոր իրենց գործառույթները, ուրեմն այդ տրամաբանությամբ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի իրեն չձեռնտու դատավորի հետ կապված, այսինքն ապօրինություններ այս ճակերտների մեջ գործող դատավորների վարույթից հեռացնելու հետ կապված ցանկացած գործողություն կարող է նախաձեռնել։ Ես ասացի, որ ես մտածել եմ այդպիսի նախաձեռնությամբ հանդես գամ, քանի որ Հայաստանի Հանրապետությունում, ինչպես տեսնում ենք, նման գործողությունները օրինական եւ իրավական են։ Ամեն դեպքում Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարարությունը նման օրենսդրական նախաձեռնությամբ հանդես է եկել, ինչը վկայում է այն մասին, որ պետական մի ամբողջ հսկակառույց դա անցկալում է որպես իրավական։